61,8%-ը եւ 30%-ը նշել է միանշանակ ոչ։ Ինչ եք կարծում, Հայաստանում մարդիկ վախենում են իրենց կարծիքը բացահայտ արտահայտել։ Սա շատ, կարծում եմ, հետաքրքիր հարց է։ Միանշանակ վախենում են, նշել է 20,3%-ը եւ 14,4% նշել է, որ ավելի շուտ վախենում են, այսինքն մոտ 35%-ը մեր հարցվողները նշել են, որ մարդիկ վախենում են իրենց կարծիքը արտահայտել։ Իհարկե մենք ունենք նաև այլ ցուցանիշ, 15%-ը նշել է, որ ավելի շուտ չեն վախենում եւ միանշանակ չեն վախենում 48%-ը եւ նրանք գերակշիռ, այսպես ասած, իրենց ցուցանիշներով գերակշիռ են, բայց մենք պետք է վերադառնանք եւ նորից խոսենք այս 35%-ի մասին, ովքեր որ պնդում են, որ Հայաստանում նրանք կան մարդիկ, ովքեր որ վախենում են իրենց կարծիքը ազատ արտահայտել։ Սա կարծում եմ խնդրահարույց ցուցանիշ է։ Ինչպես է գնահատում ընդհանուր քաղաքական իրավիճակը Հայաստանում։ 31,5% նշել է, որ շատ լարված, ավելի շուտ լարված նշել է 31,2%-ը։ Ավելի շուտ հանգիստ նշել է 23,2%-ը եւ լիովին հանգիստ նշել է 9,6%-ը։ Դժվարացել է։